Իրավի Ղարիբաշուլի ղույնիս դղիս դատասեպիս ինիցիատիվիտ գամոդիս կարտուլի վազիսադը ղույնիս կլևիս պրոյկտիս պրեզենտացիազը պրեմեր մինիստրի որի ախալի ինիցիատիվիտ գամովիտա Ղարիբաշուլմա Սավազոց ախալ ինձիատիվա, որ թմիլիսի գվինիս մուզեումի չեիքնաս։ Ես ունդա գաղթես էրգուարի ծենտրի, որ մանսի ծամովրելի կիմա կարտուլի գունիս ընտելի իստորիան։ Կանան ջերարում ամուզեում սարմուակուտեպա արձ կարտուելի Հատ չէ գուլա ստրապատ դայիտքոս մուշավովա մուզեումից պրոյեցի։ Հատ ձալիան մանի գանախոցի ուտ, ամինչուլի պրոյեցի։ Ակում ինդա կիտեղոց ինձիատիվա կագիզիարով չէ մոգտավոզոտ, կոմ դավարսոտ կարտուլի գվինիս մարդած կութունիվ դա գիսեղ ադգիս դավիտարվեց տանամետրովել սոպիոշի։ Պրոյկտիս պարգլեպշի մողթեպա մեզ պներ ուղի կրոյվա աղմջելի ծիպտիս արկեոլոգի ուրի աղմջենը բիշետեկատ նաշմանպորնի մասալիս ուրամդա ունդա դա